Ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահադատի է տվել Հայաստանի բազմակի չեմպիոն ու գավաթակիր Երևանի Փյունիկի սեփականատեր Արթուր Սողոմոնյանին։ Պատճառը դեռևս 2019 թվականին Սողոմոնյանի քննադատությունները ԲԿՄԱ թիմի ձևավորման վերաբերյալ։ Տաթև Իրաբյանում սոցիալական ցանցում հայհոյել էր ԱԺԿ պահական պատգամավոր Հովիկ Աղազարյանը, պատրաստվում է դիմում ներկայացնել ազգային ժողով։ Նա պահանջում է ստեղծել էթիկայի հանձնաժողով և քննել պատգամավոր Հովիկ Աղազարյանի պահվածքը։ Թագուհի Թովմասյանի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահի պաշտոնից զրկելու նախագծի մշակման աշխատանքները ԿՊՄ-ում արդեն սկսվել են։ Այն կդրվի շրջանառության մեջ միջև հաջորդ քառորդյա, ապա կմտնի լիագումար նիստ։ Նախագիծը մշակվում է Արթուր Հովանեսյանի և Ռուստամ Բաքոյանի ակտիվ մասնակցությամբ։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանի դեմ սորոսական ՀԿ-ների պայքարի միացել են նաև սորոսամերձ շրջանակները։ Զարուհի Բաթոյանն ազգային ժողովում փոխոստիկանապետից հաշիվ էր պահանջել, թե ինչու են Պոլիգրաֆ ակումբում բռնություն գործադրել։ ԿՊՄ ներանկով փոքրի շատ է գիտակցում են, թե ինչ կարող է լինել, աղոթում են, որ հունիսի 1-ին փաստաթուղթ չստորագրվի, քանի որ դա նոր աշխարհամարտի սկիզբ է դնելու, ԱՄՆ Ռուսաստան հակամարտության նոր ճակատ բացելով, հասկանում են, որ Հայաստանը չի կարող շահել դրանից։ Թուրքիայի ու Ադրբեջանի քաղաքացիները Հայաստանում անշարժ գույք են ձեռք բերում։ Փաստինֆոյի գրավոր հարցմանի պատասխանը կադաստրի կոմիտեից պաշտոնապես հայտնել են, որ 2018 թվականից հետո Թուրքիայի քաղաքացիները Հայաստանում ձեռք են բերել 46 անշարժ գույք, իսկ Ադրբեջանի քաղաքացիները 5։ Մեծ պատերազմն անխուսափելի է ու ինչքան ձգձգվում է, այնքան մեզ համար ավելի վատ պայմաններում է այն վրա հասնելու, հայտարարել է ազատամարտի Հովանես Մուրադյանը ու ավելացրել, որ իր կարծիքով հայաստանյան իշխանությունների քաղաքական կյանքին հաշված շաբաթներ են մնացել։ Հասմիկ Հակոբյանը պատգամավոր Ալեն Սիմոնյանի օգնականից պատգամավոր դառնալուց հետո հասցրել է ոչ միայն հարազատ հորը Արմեն Հակոբյանին տեղավորել ազգային ժողովում աշխատանքի, այլև քրոջ ամուսինը Վարոն ևս աշխատում է ԱԺ-ում։ Նա ԱԺ-ի նախագահ Ալեն Սիմոնյանի վարորդն է։